Շահբազյանը ներկայացնում է։ Ժամանակին ծովից ծով, հիմա ցամաք սարերից իջնում են ձորից ձոր։ Ի սկզբանէ մենք մէկ ազգ ենք եւ հետեւաբար նոյն ազգի զաւակներն ենք, համախմբուած Սուրբ Արարատի լանջերի շուրջ։ Ժամանակին ծովից ծով, հիմա ցամաք սարերում իջնում ենք ձորից ձոր, երկար բարակ ճառերում գովում ենք նորից նոր, առանց հանա կամաչում եմ գոնե լինեի քոռ, էլ չտնայ, ճանաչում են ախր այնքան հայ, ովքեր մի բան գումարել են, մարդը իրաք հայ, էս աշխարհում հնարել են, իրանք միշտ է կային, հիմա լրիվ թարսվել ա, պարապին եկեն, երացե մարսվել ա, արդեն հեն ա, իրար մի ուտելուց, երկու հայ, որ մոտիկ են, վերջը միշտ ատելուց, իրար թեմա, թեմա լիքը զրույց, հետո հերու տղա կամ ախպեր ծակելուց, ես իմ ձևա, ձևա հիմքը պահուց, պատճառներ կտենաս պատմություն անցնելուց, մեկ էլ բացատրելուց, հայը ով ա, մենակ անցյալից չկախվենք, գումարենք ամեն օրը, էս օրը, միամետ ժողովուրդ, մի կողմից յանի վիճենք, մյուս կողմից էլ մեզ թուրքը խաբում էր, հավատում ենք ու քուրդը գալի մեզ հանգիստ խմբերով կոտորում էր, իսկ ուր էր էն Աստվածը, որին աղոթում ենք ամեն օր ու որոնք միշտ էլ պահին գործերով ա, հա մե ով ա ընկեր, մենակ մենք պտի ճարը մեր գլխի որոնենք բռնվենք, իրարից մենք օդից ենք կախվում ուրիշին վանելով մեր մոտից, երբ որ մենք դարերից ենք գալի, հարևան ջահելները նայում են վերից մեզ ու չենք նկատում հիմա ուր ենք, որ շատ հարցերում անիմաստ ենք, իզուր ենք, տխուր ենք, թուքումուր ենք անում, ինչը չենք հասկանում, յանի ցավը տանում իրար սուտ ա, ոչ է սուրբ ա մեր ազգը, դառել ա Կամա սուտրա, բնազդը հուշում ա ինձ, վերջը կգա քաոսին, էս մոտիկ ա, ձախորդ փանոսին հրաժեշտ ա, լիքը բան այնքան հեշտ ա, հրեշ կա մեջներս, հանենք ու սպանենք, պտի խլեշտ ա, մեր անուն գցողին, այնքան քաք կերամ դուսը, որ նայում են որի շատ անկարգ է, շատից շատ է խոսում, կապ չունի մեկը հայ ենք, Լիբանան թե լոսում, ես է շատ ափսոսում, որ թեմա է էս, ես հուսով եմ արտագալու, ով հիմա սատանայ ա չլինի էլ, որ էլ մենք չգովանք, այլ գովան մեզ, որ ասեն էս ինչ լավն ես, իսկ ես անամնեզ հավաքող եմ դառը, որ փորձեմ քաղցրացնեմ ինչն ա դառը, ժամանակին ծովից ծով, հիմա ցամաք սարերից իջնում ենք ձորից ձոր։